Եվ այսպիսով մենք եթերում ենք, եթերում 7 անգամ 70 հեռուստատեսությամբ, եւ մենք ունենք այսօր հաղորդում, որը կոչվում է Ինչ կաներ Հիսուսը փոփոխարեն։ Իրականում սա շատ լավ հարց է։ Այս հարցը մեզ մոտ հարցական նշաննով է։ Միգուցե այսօր քո կյանքում ինչ որ իրավիճակը, եւ դու ինչ որ հասել ես շուրմի տոպիկի, պարզապես դու պետք է մտածես եւ ասես ինքդ քեզ, ինչ կաներ Հիսուսը փոփոխարեն։ Ես հավատացած եմ, դա կլինի քո հարցի պատասխանը։ Մենք գտնում ենք այսօր Երևանում եւ Երևանում իհարկե ձմեռը մոտենում է նոր տարին եւ Սուրբ Ծնունդը։ Այնպես որ ես ուզում շնորհավորեմ ձեր Սուրբ Ծնունդը եւ նոր տարին, Տիրոջ օրհնությունը լինի ձեզ վրա եւ իրականում ոչ թե ակլորի կամ հավի տարի թող ձեզ համար լինի, այլ Հիսուս Քրիստոսի գերբնական տարին թող կրկնվի ձեր կյանքում։ Ես ուզում եմ ձեր Աստվածաշունչ եւ ուզում եմ կարդամ Աստվածաշնչից մի հրաշալի տեղ, որը գումա Պողոս Առաքյալը Կորինթացիների եկեղեցում։ Հավատարիմ Աստված, որի ձեռքով կանչվեցաք, դեպի նրա որդու մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղորդակցությունը։ Գիտեք, Աստծո խոսքը ասում է, որ հավատարիմ Աստված իրականում մեր կյանքում հավատարիմ, որի ձեռքով մենք կանչված ենք, ինչի մեջ, հաղորդակցվելու մեջ, եւ այսպիսով եկեք այսօր հաղորդակցվենք, եկեք այսօր Տիրոջ փառք հրճակենք, եւ մենք Հայաստանում ենք եւ իրականում միացեք մեր ծրագրին։ Ես այսօր ունեմ մի հրաշալի հյուր ինձ մոտ եւ շատ հրճակավոր մարդ, որին դուք երևակայի կճանաչեք, դա Աննա Էլբակյաննա, ողջույն Աննա։ Մեր թատրոնում շատ լավ ճանաչված, իհարկե մշակութային կյանքի մեջ, եւ նա նույնպես ոչ թե միայն լավ դերասանուհի է, նա շատ լավ հավատացել է, որ Աստծուն հավատում, այսինքն Աստծո հրաշալի զավակներից է։ Աննա, քանի տարի ընդունել ես դու Տիրոջը որպես իրականում քո Աստվածը։ 6 տարի։ 6 տարի։ Մինչև այդ երկար ժամանակ կարծում էի, որ հավատում եմ, ինչ գիտե ինչ բան է իրականում հավատքը։ Բայց փնտրում եմ Աստվածավախությունը մեջ դար։ Հա, կար, ու փնտրում եի Աստծուն, փնտրում եի այլ տեղերում, ուրիշ ճանապարներում, փիլիսոփայությունների մեջ։ Հետո գտա մեր թատրոնում մի դերասանուհի, Կարինան Ջանջուղազան, որը ապաշխարած էր։ Միշտ խոսում էր, 7 տարի ինձ խոսում էր Հիսուս Քրիստոսի մասին։ Ես 7 տարի համառորեն փնտրում էի ուրիշ տեղ։ Հետո երբ շատ նեղն էի ու կարծում եմ, որ ապրում էի հոգևոր մահ, որովհետև նայում էի աղքատներին, տեսնում էի ինձ, նայում էի հարբեցողներին, տեսնում էի վերջը։ Չնայած արտաքինից ամեն ինչ նորմալ էր, ես իրեն մտածա ու ասեցի, ես ուզում եմ ունենալ այն, ինչ որ դու ունես, դու մի տեսակ ուրիշ ձևի ես հավատում։ Դու ինչ որ մի բան ունես, որը ես չունեմ։ Բայց ի՞նչ տեսար իրա մեջ, որ դու կյանք, երևի կյանք, կարծում եմ, որ կյանք։ Պայծառություն տեսար Ջուլիսը։ Ինչ որ մի բան, որ ուրիշների մեջ չկար, երևի այդ կյանքը ավելին։ Ասեցի, ես այդ ուզում եմ այն, ինչ որ դու ունես։ Ու ինքը ինձ տարավ ոչ մեծ, շատ փոքրիկ եկեղեցի, ես հարցերով լի էի։ Երկրորդ անգամ, երբ իրենց հանդիպեցի, ասեցի, շուտ արեք, աղոթեք, ես ուզում եմ Տիրոջը ընդունեմ, ես ուզում եմ ձեզնից մեկը դառնալ։ Ու հետո աղոթեցին, ու ես հասկացա, որ Աստված, չնայած բոլորը նայում էին ինձ, ասում էին, դու ամեն ինչ ունես, բայց երբ ընդունեցի Տիրոջը, հասկացա, որ ուղղակի աղբից ինձ հանեց, փչեց, բայց գանձի նման, ճիշտ ասած։ Եթե ոսկին ինչքան է ցեխի մեջ ընկնի, իր արժեքը չի կորցնում։ Մաքրեց ու դրեց այնտեղ, որտեղ պիտի լինեմ, իմ ընտանիքը հոգևոր։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ ձեր մեջ եմ։ Փառք Տիրոջը իրականում հրաշալի եկեղեցում է, եւ իրականում այնքան հզոր է, երբ որ մենք տեսնում ենք մարդը, որը գտնում է Տիրոջը։ Անա, մի այսպեսի ես հարց եմ ուզում քեզ տամ։ Գիտես, Սողոմոն իմաստունը փորձեց ամեն ինչ, նա իր գրքում գրում ամեն ինչ փորձեցի եւ մի բանի հասա ունայնությանը, որ ամեն ինչ ունայնություն էր, այսինքն եթե փառքի էր, փառքի ձգտեց, ինքը հասկացավ, հարստություն ստացավ, եւ վերջում իր կյանքի վերջում գրում է ամեն ինչ ունայնությունը եւ ասում է, այն մարդը, ովքեր Տիրոջից վախում է, նա գովի։ Եվ իրականում եթե ուրիշները այսօր ինչ որ բարձենում են, բան քո կյանքում ինչ որտեղ դու հասար, այն նրան ինչ որ այսօր աշխարհը ուզում հասնի, ասենք թե ոնց որ կոչվում է փառ կամ կարիերա, ճանաչելությանը հասար կամ մի բան, դրա մեջ ինչ երջանկություն կա։
Բարձապես մի քիչ աշխարհ եթե նայենք այդ տեսքից, բարձանանք մի քիչ այդ տեղը ու նայենք մի քիչ։ Առաջի անգամ ինձ հետ եղավ շատ հետաքրքիր բան, դեռ աշխարհած չէի, շատ լավ հիշում եմ այդ օրը։ Ես խաղացի 5 սերանոց ֆիլմում, մեր առաջի բազմասերանոց հայկական ֆիլմում, որը ի դեպ կոչվում է «Որտեղ է իր մարդ Աստծո»։ Արնոլդ Աղաբաբովն է նկարել, իրականում մարգարեական էր այդ ֆիլմը։ Ես այնտեղ խաղում եմ 16 տարեկան աղջնակից, մինչև 64 տարեկան մի պառավկին ծեր, և Մոսկվան էլ ընդունում էր ֆիլմը, և երբ որ ընդունեց դեսպանը և այլն Մոսկվայից կինոստուդիայից շատ հայտնի մարդիկ, վերջը շատ բարձր արձագանքեցին և գովեցին, շատ բարձր խոսքեր էին ասում այդ հենց դերակատարման համար իմ, ու ես եկա տուն ու երեկո էր քնեցի, առավոտյան արթնացա, դուրս եկա պատշգամբ, ու ամեն ինչ ինքան պայծառ էր, ու ես ասացի, ես հասել եմ, ես հասա նրան, ինչ որ ուզում էի, որովհետև իրոք մի քիչ դժվար էր ինձ այդ մրցակցությանը դիմանալ Սունդուկյանի թատրոնում, երբ որ այն ժամանակ աշխատում էին շատ անունով վաստակավոր դերասաններ, ու հանկարծ նույն վարկյանին հասկացա, որ ես ոչինչ չունեմ, ու տեսա ինչքան ունայնը ու ինչքան զրոյ է այն ինչին, որ ես ասեցի։ Այսինքն դունին ունայնության ես ապրեցի այդ, ասեցի էս էր, իսկ հետո ու այնքան դատարկ էր այդ ամեն ինչ, ու հանկարծ ամեն ինչ փլվեց, ճիշտ է հեքիաթի նման, չէ՞, որ տունաբերում իրան թվում է ադամանդներ, բայց հետո արևիտակ իրանք հալչում են, սառույցներ էին իրականում, հալչում են, դառնում են ջուր, ու ասեցի էլ չեմ ուզում, իսկ ինչ եմ ես ուզում, ու սկսվեց այդ փնտրելը, թե իրականում իսկ ինչ եմ ես ուզում։ Հիմա մի քիչ այլ է պատկերը, որովհետև ես երբ որ ապաշխարեցի, դուրս եկա թատրոնից, և դա ճիշտ չէ, առաջի իմ բանը ոնց որ ռեակցիան ապաշխարության, ես որտեղ եմ ես աշխատում, ես ինչ տեղը, մեղավոր, մութ, գորշ, մարդիկ բոլորը ինչ որտեղ են վազում, իսկ ես լրիվ ուրիշ բան եմ ուզում, ես պիտի դուրս գամ այստեղից։ Կարճասած սխալ էի հասկացել ամեն ինչ, բայց բնական էր, դա իմ առաջի ոնց որ բանն էր, արձագանքն էր աշխարհին։ Այսինքն հոգու որ ես ոնց որ լույսը գցես մութ տեղ ու ինքը իրան ընկճված ազգում է, ու դա բնական է, կարծում եմ, որ նոր ապաշխարած մարդկանց համար դա բնական է, և դուրս եկա թատրոնից, դուրս եկա, նույնիսկ չէի ուզում իմ աշխատավարձը, և այլն, և այլն, և Սոս Սարգսյանի թատրոնում էի աշխատում, շատ հետաքրքիր է, երկու ամսում Սուրբ Հոգին հետաքրքիր գործ արեց ինձ հետ, ասեց նախ կգնաս ներողություն կխնդրես, որ դուրս ես եկել, որտեղ ես քեզ չէի խնդրել դուրս գաս թատրոնից։ Դա քո էմոցիաներ էր, հա՞։ Դա այդ քո որոշումն էր, իմ որոշումը չէ։ Հետո հարցրեցի Տեր, ինչի աշխատեմ այդտեղ, միթե չեմ կարող, ես ուզում եմ քեզ լիարժեք ծառայել, առաջի իմ այդ վիճակը այդպիսին էր, ու Տեր ասեց, ախր շատ ես գերագնահատում այդ թատրոն ու արվեստ ասվածը, քեզ համար ինքը ընդամենը դուրը, և դու կարող ես այդպես ավելի հասանելի լինել մարդկանց։ Այսինքն աստված թատրոնը ճիշտ տեղը դրեց, ճիշտ տեղում դրեց, ոչ ավել և ոչ պակաս, ես հասկացա, որ ինքը ունի այնքան արժեք, ինչքան որ ունի, և իրոք գնահատելի տեղը, իրոք ինքը կարող է օգտագործվի Աստծո համար։ Գնացի ներողություն խնդրեցի, սուս ու փուս վերցրեցի այն գումարը, որը չէի վերցրել, դա այլ հպարտության, ասենք խոնարհության ինչ-որ մի քայլ էր իմ կողմից, ու սկսեցի այդտեղ աշխատել, մի ամսից հետո Աստված ինձ ինքը դուրս հանեց այդ թատրոնից, և տարավ այնտեղ արդեն ճիշտ ձևի, արդեն ճիշտ ձևով, և ես այն ժամանակ բաժանված էի, տարավ իմ ամուսնու հետ աշխատելու, և հետո միացանք իհարկե։ Կյանքում դուք շատ արկածային բաների մեջ ու ենք անցել, ոնց որ ես հասկացա, և հիմա ձեր ընտանիքը լիարժեք ընտանիքը, չնայած դժվարությունների մեջով անցակ, բայց ես տեսնում Աստված ոնց է վերականգնում իրականում ձեր կյանքը շատ հզոր ձևի։ Գիտեք ինչ, ես շատ հետաքրքիր եմ, այն վերականգնումը և այն ինչ որ Աստված անում է այդ կյանքն ու ավելին, ինքը լրիվ ուրիշ կյանք ու ավելի է, ինքը աչքի տեսածով կարող է թվա հակառակը, արհավիրք, նեղություններ, դժվարություններ, իրոք դրանք նեղություններ են, իրոք այդքան հեշտ չի Աստծո ճանապարհը, ինքը դժվար է ու ցավոտ, բայց մյուս կողմից թե ինչ է անում Աստված քո մեջ և ոնց է քո անձը դարձնում ամբողջական,
Ոնց ես օրինակ իմ մասին խոսելուց մարդիկ կարծում են, որ այ դերասանուհի ինքը բան է, կոմպլեքսներ չունի, հակառակ։ Այն մտածում դերի մեջ է երևի։ Չգիտեմ, ես կարծում եմ, որ դերասաններ, շատ դերասաններ համենայն դեպս գուցե ամենակիսատ մարդիկ են, որոնք ուզում են դրանով լրացնել ինչ-որ բան, բայց ոչ մի բանով դու չես լրանում, դու չես դառնում այցելն է ամբողջական բժշկված առողջ մարդը։ Մենակ Հիսուսը կարող է քեզ լրացնի ամբողջ օրին, եւ այն ինչ որ ինքը կառուցում է իմ ընտանիքում, ես այդպեսի սեր չեմ տեսել, ես իրարված եմ եղել իմ ամուսնուն, ենք երկու անգամ բաժանվելու միացել ենք, ինքը հումորով ասում է, այդ մենակ Սարոյանն էր, որ 3 անգամ բաժանվեց ու ամուսնացավ նույն կնոջ հետ ամուսինս, բայց հիմա լրիվ ուրիշ սեր ա դրել մեր մեջ ու մեր ընտանիքը շատ ամուր ա, մենք բաժանվեցինք մեր տղայից, հիմա ինքը կլիներ 22 տարեկան այսօր հաշվում։ Ինքը երկնքում է։ Ինքը տիրոջ մոտ է եւ իր ամենա փայլուն թրիչկի պահին Տերը վերցրեց ու ես դրա մասին էլ ունեմ հայտնություն ու խոսք։ Ես դեռ չգիտեմ ինչ նեղությունների միջով կանցնեմ, բայց ես մի բան շատ լավ եմ հասկացել։ Մի բան հարցնեմ, երբ որ բաժանվեցիք ձեր տղային, հիասթափություն չեղավ Աստծո համդեպ։ Բացարձակ։ Բացարձակ։ Ես զարմացած եմ, թե ոնց Տեր այդ ժամանակ գեր բնական ձևով ոնց էտապային ինքը մեզ ոչ թե միայն պահեց, պահեց բացարձակ խաղաղության մեջ, ես այդպիսի բան չեմ տեսել, ես ամաչում էի իմ սրտից։ Այսինքն դուք այն բանը զգացիք, որ Աստծո խոսքը ասում է մխիթարիչ եք, գա, մխիթարիչ զգում եք այդ մխիթարիչը։ Գեր բնական ձևով եւ ոչ միայն ինձ, իմ ամուսնուն, իմ ամուսնինը նոր քայլեր էր անում հավատքի կյանքում, նոր առաջի քայլերը, ու ինքը նայում էր ինձ ու հենվում էր, ինքը ասում էր, ինչ որ բան ա քո այդ կատարում, Տերը քեզ շատ ա զորացրել, ու ինքը բռնել էր իմ ձեռքը, որովհետեւ այդ բնական ա, ինքը պետք ա ավելի ուժեղ լինե, բայց ինքը տեսնում էր, որ Տերը բացարձակորեն ոնց որ մեզ պատել էր, գիտեք ինչի էր շատ նման, ոնց որ ֆուտբոլի դաշտում երբ որ տրավմա ա լինում, առաջի հերթին չեն բուժում, չէ, անում են շոկ, բան են անում, ցավազրկում են, առաջի բանը ինչ որ արեց, ինքը ցավազրկեց ու մեզ դրեց բացարձակ գերբնական խաղաղության մեջ, իմ սիրտը երգում էր Ալելույա կենթանի, նա ես գիտեի առաջի խոսքը որ ստացա, մահ որտեղա քո թույնը, ձետվայ ու ժալը, հա, այդ առաջի խոսքն է, դեռ ես չգիտեի որ իրականում մահվան դեպքա, մեզ ուղակի ասեցին դեպքա եւ դա Հրազդանում էր տեղի ունեցել, Երևանից Հրազդան այդ ամբողջ ճանապարհը Աստված, հա, Աստված խոսում էր որ մահը զորություն չունի, որ մահը չունի զորություն, ուղակի Աստծո խոսքերով, ու ես գնացի եւ իմացա որ մահը առաջի լուրը ոնց որ Տերը ասեց այդ գառնա, բայց զորացի ինքը կենթանի է, եւ մենք աղջիկ ունենք հիմա 18 տարեկան անեն, մեր ամբողջ ընտանիքը, ու երբ որ այդ բանը եղավ զարմանալա, հիմա ես խոսում եմ, շատ շատերը նույնիսկ հոգեվոր մարդկանցից նայում էին, ասում էին երևի ինչ որ բան այնպես չի։ Միշտ բոլորը մտածած, դե եթե Աստված կա, եթե Աստված կա, օգնության են, չէ՞ գալիս։ Ես միակ բանը, հիասթափություն չի ավում, բայց միակ հարցը որ կար, ես ասում էի Տեր, քո խոսքում ասում ես, որ ամեն բան անելու ես բարի գործակից, ես ուղղակի ուզում եմ հասկանալ, ես գիտեմ որ քո մոտ է այդ գառը, ես ունեցա հայտնություն, տեսիլք, տիրոջից խոսք, հա, ես տեսա այդ գառին բանում խորում երկչախմբում երկելուց աշակերտական այդ ֆորմայով, եւ ոչ միայն ես, մի քանի հոգի համարը նույն տեսիլքը տեսան, որ ինքը տիրոջ ներկայության ու փառաբանության մեջ է։ Սիրելի, հիմա դու նայում ես, ես ունեմ մարգարական խոսք, ես զգում ինչ որ մեկը կա հիմա նայում ամիկին, որը կոտրված է, նույն բանը ես այսօր մարգարական ասում եմ վերաբերվում է քո տղային, որը դու կորցրել ես, պարզապես մխիթարվի այս խոսքերով, հետո անակարելի շարունակ, ես պարզապես զգացի որ եսպես ինչ որ մեկը կա հիմա իրան վերաբերվում այս բանը, եւ ես հարցրեցի որն ասրաբարի գործակից, ասենք եթե մենք մխիթարված ենք, ես ուզում եմ ավելին, ու ես անընդհատ 3 օր այդ ընթացքում ես ասում եմ ես ուզում եմ ավելին, քանի որ ամուսինս հավատքի մեջ ոնց որ ավելի մանուկ էր, ինքը ուզում էր նշան, ինքը ասեց ես ուզում եմ նշան, եթե քեզ մոտ ա, եւ
հրաշք կատարվեց։ Գիտեն իր ընկերները եւ մեր բարեկամները։ Գիշեր իրանք դուրս էին եկել բակ եւ Էդգարի Մարմինը տանն էր, բնականաբար ես խնդրեցի, որ ինձ թույլ տան տանը մնալ, որովհետեւ ըստ մեր տրադիցիաների կանանց ասում են ներեք, որ այսօր էսպիսի բաներ եմ խոսում։ Ոչ, դա շատ պետք է։ Կարծում եմ, որ սա բնական է, բոլորն են կանգնել։ Գիտեք, սա դառը ճշմարտություն է, մենք կարող ենք հացը սուտ խոսանք, որ լավ անելու բոլոր տարը, բայց կա դառը ճշմարտություն եւ սա դա է հենց այդ։ Ես սիրում եմ բանի ժողովուրդի այդ խոսքը, որ սկի տանը շատ ավելի մեծ իմաստություն կա, ավելի լավ է մարդ գնա սկի տուն երբեմն, որպեսզի ինչ-որ բան այդտեղից քաղի, քան անընդհատ ուրախության տուն։ Ինքը իրանք բակում էին տղամարդկանցով եւ ինքը ուղակի բարձր բղավեց, ասաց. «Ես քեզ պահանջում եմ քեզանից Տեր, եթե իմ տղան կենթանի է եւ քեզ մոտ է, դու հենց հիմա ինձ նշան կտաս»։ Եվ այդ ժամանակ ամառվա շատ շոգ օրեր եւ անձրևի մասին նույնիսկ խոսք չէր գնում, ամենտեղ չոր էր եւ հանկարծ մեծ կաթիլներով եւ ես տանը լսեցի, ընկերուս հետ ասացի. Ռոզաստի ես ինչա մեծ դղրդոցով, մեծ կաթիլներով անձրև տեղած, բայց գիտեք մենակ իրա վրա շուրջ բոլորը փախան, ամենտեղ չոր է, ես այդպիսի բան չեմ տեսել, որ այսինքն մենակ ոնց որ իրա վրա։ Կարելի ասել, ես անգամ երկինքը լացում էր։ Հա, երևի։ Կարծում եմ, որ որովհետև ես չկան գիտեմ քո տղան մտել այն չոր մեկին փրկելու։ Հա, այդպես եւ ինքը եւ ընկերը գնացին երկուսով եւ ընկերներ ապաշխարել եւ ինքը ունի այդպեսի տողեր։ Եթե ես կյանքում ինչ որ մեկին փրկել կարողանամ, ուրեմն հաղթել եմ արդեն կյանքի մարտում կատաղի, ինչ որ այդպեսի խոսքեր։ Իրագրականությունը մտել է հայ անտոլոգիայի մեջ եւ ինքը ունի հոգեվոր գործեր շատ։ Սիրելի այդ տղան արեց այն, ինչ որ կաներ Հիսուս Քրիստոսը։ Մեր հաղորդումը կոչվում է «Ինչ կաներ Հիսուսը քո փոխարեն»։ Ես հավատացած եմ, ես էլ նրա տեղը լիներ Հիսուս Քրիստոսը նույնպես վազելու իր կյանքը տալու էր ուրիշի համար։ Դա նույն բանն էր։ Իրականում սա ավետարան է, սա քայլող ավետարան է։ Մի տղա իր խոսքը պահելով քայլել ընկերոջը փրկելու համար, չգիտեմ ինքնա զոհ դարել, բայց ան այս մտածում եմ, դու հիմա դու վերապրեցիր իրական քո կյանքում այն բան, ինչ որ Հայր Աստվածը վերապրեց։ Հա, գործելով իր տղային ինչ որ մեկի փրկության համար։ Հաստատ, հաստատ, ու հիմա մեր եկեղեցին, մեր եկեղեցու երիտասարդներից շատերը իր ընկերներն են, իրենք իրանց ընտանիքներով ապաշխարել են։ Հենց նույն Էլադային երկչյուրի անցած անգամ երկեց։ Այո, ինքը Էդգարի ընկերուհին ա եղել եւ իրանք բոլորը ապաշխարել են։ Ինձ անթա թվում էր, որ մահը հակառակը բոլորին կտանի դեպի մահ, կասեն ինչու։ Այսինքն ինքը մահացած ժամանակ մեծ պատուղ բերեց։ Բայց փաստը մնում ա փաստ, որ իրոք ինքը շատ պատողներ բերեց։ Աննա, ես նայելով ձեր կյանքին, իրականում դու ձեր կյանքը չի անցել մի գծի վրա, այսպես անցել, ոնց որ ես միշտ սիրում եմ ասեմ, ոնց որ կարդիոգրամա ցույց է տալիս սրտի աշխատանքը։ Եթե իրական մարդու կյանքը բարձունք, ներքև բարձունք, դա նշանակում մարդ ապրում է։ Իրականում երբ մարդ չի ապրում, երբ որ կյանքը մի գծի վրա է միշտ, ու ես տեսնում կյանքը լի է ձեզ մոտ անակնկալներով, նույնպես սուկ կա, նույնպես շատ ուրախություն կա կյանքում, ու ես մի բան եմ հասկանում լսելով քեզ, որ կյանքի արժեքները արդեն գտել ես դու։ Եթե շատերը ման են գալի ինչի մեջ է կյանքի արժեքը, դե լավ, շատերը ուզում են հասնել աստղային բարձունքների, ու մեկ-մեկ նստած ուզում ես գոռաս ու ասաս, լավ հասակ հետո, հետո լավ հասակ վերևները, հետո ինչ։ Ու դու տեսնում ես այդ մարդկանց մոտ արժեքներ չկա։ Եթե պարզապես մի խոսքով, մի քանի խոսքով կարել բացատրել, քեզ համար արժեքները ինչ է կյանքի։ Ես գիտեմ դու այսօր կյանքին մի ուրիշ հայացքով ես նայում։ Կարծում եմ տարբեր этаպներում, նո արժեքը իհարկե Հիսուս Քրիստոսն է։ Այդ անձը, որը ամեն բան լրացնում է, այս նորից եմ ասում։ Երբ որ դու կիսատ ես, երբ որ դու դեռ փնտրում ես, ինքը անպայման կգտնի, կտա պատասխանը։ Բայց հիմա հետաքրքիր этап եմ ապրում իմ կյանքում, շատ հետաքրքիր։ Կարծում եմ, որ այդ խոսքը, որ վերցրու խաչը տու արի, ու այդ զոհաբերելու եւ տալու պատգամը, անընդհատ ցանելու, տալու, զոհելու,
ոչ թե խղճանալու կամ ինչ որ սուտ համեստություն խաղալու, ինձ ճիշտ հասկացեք, բայց կարծում եմ, որ մարդ երջանիկ է եւ ունի իրական արժեք, երբ որ ինքը չի պահում ոչ մի արժեք։ Հիսուսը ասեց, եթե անձդ պահես, դու կկորցնես, բայց եթե իմ համար զոհաբերես, դու կգնես։ Եթե դու, ես մենակ մի բան եմ հասկացել, երբ որ ես եւ ես այդ պատգամը ինձ համար ունեմ, ես ամեն օր առավոտյան արթնանում եմ ու ասում եմ, ինչ ես ուզում, որ տամ, ինչ ես ուզում, որ անեմ, ինչ ես ուզում, որ կորցնեմ քո համար իրոք, ինչ ես ուզում, ուր գնամ, եւ մեծ մասամբ երևի այն ինչ որ ինքը ուզում է, ինքը ցավոտ է, ինքը այն է, ինչ որ ես շատ սիրում եմ, հասկանում եք, այսինքն հարմարավետ, այսպես մի հատ լավ բան կար, բրյուս գա, եւ որ դու անընդհատ փնթփնթում ես ու անընդհատ ուզում ես ինչ որ բաներ պահես, դու ամենատխուր ու ամենադժբախտ մարդն ես, բայց երբ որ դու արթնանում ես առավոտյան ու ասում ես, ես բան ունեմ տալու, նույնիսկ եթե ոչինչ չունես տալու, դու հաստատ ունես մարդկանց շատ բան տալու, դու ամենաերջանիկն ես լինում, այդ ժամանակ չես ափսոսում ոչ մի բան ու գտնում ես շատ բան այդ օրը։ Ես ուղղակի օրով եմ ապրում ու ինչքան շատ եմ այդ օրը տալիս, այդ ժամանակ ամենաշատ արժեքներն եմ հավաքում օրվա մեջ։ Դրանից հետաքրքիր, որ քո մասնագիտությամբ դու դերասանուհի ես ու դու ապրել ես դերաբեմում սցենարով։ Ու գիտես ինչն է հետաքրքիր, ես ինչ եմ տեսնում քո կյանքում, ամեն առավոտ դու սցենար ես ստանում նորից։ Աստված ինչ ա ուզում քեզ համար, ուր գնաս, ու ինչ անես իրականում, բայց իրական բրյալ եթե նայենք, այսօր փառք ասում, որ դու քայլում ես ասույթից, որովհետև շատ մարդիկ այսօր ասատանական սցենարն են ստանում, առավոտյան զարթնում են ու մի հատ դիվային սցենար են ստանում ու գնում ինչ որ մի բան անելու, եւ այդ ժամանակ հանդիպում ես դու, որ Աստված Աստծուց լսել ես ու ինչ որ մի բան պետք է անես, եւ հանդիպում ես ու այդ մարդու ճանապարհը փոխում ես դեպի լավը, բերում ես լույս, ու դա ամեն ինչը գալիս է նրանից, որ դու լսում ես Տիրոջ ձայնը, եւ դա մեծ բան է։ Ես հիշում եմ, ես անն այնքան ուժեղ էր մի քանի տարի առաջ, երևի մի 5 տարի առաջ էր, երևակայ դա ինձ համար եղավ, որովհետև ես հավատում եմ, այդ օր ինձ համար եղավ, առավոտյան ես միացրեցի հեռուստատեսությունը եւ կարծեմ առավոտ ծրագիրը, չեմ հիշում, ինձ ծրագիրը իրականում, եւ անն հյուր էր այդտեղ, եւ այդտեղ այդ հաղորդավարը հարցնում էր ինչ-որ բաներ, եւ հանկարծ նա ասեց, որ ես Աստծուն հավատում եմ, եւ ես չգիտեմ, ես ուզում եմ հիշացնել նրան, որ հիշում է թե չէ, եւ Սուրբ Հոգով սկսեց երգել, Սուրբ Հոգով սկսեց երգել հեռուստատեսությամբ, ու ես այնքան մխիթարվեցի, բարձրացա, բայց դու երբևիցե, դու հիշում ես այդ օրը։ Հա, ես հիշեցի։ Իսկ դու ընդհանրապես մտածել ես, որ Հայաստանի հեռուստատեսությամբ առաջինն ես, որ Սուրբ Հոգով խոսացել ես։ Ես ուղղակի երգում եմ։ Դե գիտես, ամեն մի ռեֆորմատորը, որ ռեֆորմացիան ուղղակի անում է, բայց պատուղ ուղղակի չի լինում իրականում, ուղղակի չի լինում, եւ քեզ ասեմ, ինչ դա ինձ համար մեծ վկայություն է, որովհետեւ այդ օրը մի քիչ շատ ուժեղ խալացանքներ կար այդ ժամանակ, միշտ կաշկանդված եմ, բայց որ էդի լսեցի, ոնց որ իրականում սենց իմ հոգին բարձրացա, որ դեռ կա ինչ որ մի բան, ամեն ինչի որ կորսած է, եւ իրականում իմ կյանքի մեջ է դա ունեցավ ազդեցություն, բայց գիտես, ես քեզ ասեմ, միգուցե սա նորություն է, եւ այսօր դու մեր հեռուստատեսությամբ առաջի անգամ ես, ես ուզում եմ այդ նվերը քեզ տամ, որ դու մի հիշես, որ Հայաստանում երևակայի առաջինն ես եղել, որ Սուրբ Հոգով այդքան երկար երկել ես ու ընդունված ես եղել իրականում։ Եվ մեզ մոտ մի քիչ ժամանակ կա, մնացել եմ բան ուզում հարցնել ես, ինչ ծրագիր ունեք հետագայում, իրականում ես գիտեմ թատրոնում դուք շատ ծրագիր ունեք, ինչ երազանք ունես, եթե ասեն, որ երազանքը կուզեր կատարվեր, ինչ երազանք ունես դու։ Ես երբ որ մեր հովին Կարենին ասեցի, ինքը ասեց ավելի պարզ բաներ երազի, ինքը չի էլ հիշում, բայց ես ունեմ երազանք, ես գիտեմ, որ մեր եկեղեցին արթնանալու է, ես գիտեմ, որ այնտեղ կան հավատարի մարդիկ, ես գիտեմ, որ ես կռվելու եմ մինչև վերջ, ու մարդիկ պիտի լեցվեն Սուրբ Հոգով, ու որովհետև իրանք ընդունելի են, մենակ իրանք ընդունելի են, ու իրանք պիտի իրոք ունենան ինչ որ պետք է տան, իրանք անելու են այդ բանը, ես կռվելու եմ մինչև վերջ, ոչ թե կռվելու եմ, այլ լավ, այդ արդեն ցած է, դու սիրելու ես մինչև վերջ։ Ես սիրելու եմ, դու իմ զենքս սերն է, մեր կրիվը սերն է, մեր կրվի զենքը սերն է, սիրելով եմ, ես գիտեմ, որ լինելու է դա, այդ մեկ, որ մտնելու են բոլոր այն վայրերը, որոնք քնած են ու գաղջ են, ես գիտեմ,
Ես դուք ասում եք, որ դու ստանում ես ծրագիր, ես զգացմունքային մարդուց մի քիչ ավելի շատ դառել եմ կամային մարդ, որոշման մարդ, ու ես ուրախ եմ դրա համար, որովհետև ժամանակը շատ քիչ է։ Եթե չկայեմ որոշումներով, ուղղակի չեմ հասնի անել ինչ որ ուզում եմ։ Ձեր ամուսնու հետ ընդհանրապես։ Մենք ունենալու ենք քրիստոնեական թատրոն։ I have seen որտեղ ես հավատացած եմ, Տեր ինձ ասել է, որ վերջի ժամանակներում ես օրտնելու եմ քրիստոնեական թատրոն, որը կլինելու է Ավետարանչյան զենք ողջ Միրզավոր արևելքում։ Ունեք այդ երազանքը։ Ես ունեմ երազանքը եւ նույնիսկ ունեմ Տիրոջից խոսք։ Սկզբից ես մտածում էի, որտեղից գտնենք լավ սցենարներ, որ հոգեվոր սցենարներ, բայց հետո Տերը խոսեց եւ ասեց, մինչեւ հոգեվոր լավ սցենարներ գտնելը, որոնք կլինեն անպայման շուտով, պիեսներ ավելի ճիշտ, փորձեք եւ աշխատեք այս կյանքը ներկայացնել իրականորեն, որովհետեւ միևնույն մարդիկ պետք է իրենց տեսնեն։ Այսինքն մարդիկ պետք է, չէ՞, բացեք կապերը մարդիկ տեսնեն։ Հայելի պահեք բնության դեմ, մարդիկ պետք է իրական դեմքը այս աշխարհի տեսնեն, եւ երբ որ դա անում է հոգեվոր մարդը, ինքը անպայման ճիշտ ակցենտներ ա դնում, ինքը շեշտում ա այն, ինչ որ պետք ա շեշտի, ու նետի նման այդ շեշտը գնում ա հասնում ա մարդու սրտին, ինքը պիտի նախ գիտակցի իրականությունը, ինչ վիճակում ա ինքը, որ նոր հասկանա եւ իրան հետո ասվի, որ կա մեծ բարի լուր, որ դու կարող ես այս վիճակից փոխվել, ոնց որ բոլորիս հետ եղավ, այդ գիտակցությունը տեսնելու իրական կյանքը ճշմարիտ առանց դիմակների։ Աննա, ու դու կանեք այդ բանը, ես ձեզ ասում, իրականում ես ասում, Աստված ունի այդ տաղանդները, ու դու կանեք, ու մենք պատրաստ սպասելու ենք տեսնելու, հերարձակելու, օրտնվելու եւ տեսնելու արդյունքը մնաց մշակույթի միջոցով։ Սիրելիներս, մեր հաղորդումը կոչվում է «Ինչ կաներ Հիսուսը քո փոխարեն»։ Մտածեք իրականում, այսօրվա հաղորդումը ես մտածում եմ, ինչ որ մեկի սրտին կպավ, որ ինչ կաներ Հիսուսը ձեր փոխարեն, արեք այն, ինչ որ Հիսուսը կաներ, եղեք օրտնված, մենք Հայաստանում ենք, մենք այստեղ երջանիկ ենք, եղեք նույնպես երջանիկ եւ մի քիչ ժպտացեք, Տեր օրհնի ձեզ, մենք եթերում ենք, մենք սիրում ենք ձեզ։